Է, ինչ կա, որ սահմանադրությունը արգելում է մեզ քաղաքականությամբ զբաղվել։ Հիմա սա եկեղեցու շարժումը չի, բազմաթիվ անգամներ ասեցինք, էլի ենք ասում, թե համարում եք եկեղեցու շարժում, դա, բայց եկեղեցու շարժումը չի, սա եկեղեցականների, որոշ եկեղեցականների շարժում է։ Եվ որոշ եկեղեցականների շարժում լինելով էլ ահաբեկված է իշխանություն։ Իսկ եթե իրապես եկեղեցու շարժում լինես, կարող էինք ասել, որ ասենք, թե եկեղեցին մտել է քաղաքականություն։ Եկեղեցականը իրավունք ունի մտնելու քաղաքականություն իբրև քաղաքացի։ Եկեղեցին իբրև հաստատություն։ Իր առջև, իր կանոնադրական սկզբունքներով ինքը չի մտնում քաղաքականություն և չի մտել։ Հասկանում եք, բայց եկեղեցականը իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Իբրև մեկը 3 միլիոնից, իրավունք ունի իր սահմանադրական իրավունքը օգտագործելու, և օգտագործում է։ Եվ հիմա ինչ անենք, որ եկեղեցականը ավելի հզոր ֆիգուրա է դառնում, քան թե քաղաքական դեմքերը։ Դրա համար պետք է մեղադրել եկեղեցականին, թե ինչու ես եկեղեցական հանգամանքով մտել ես ինչ գործընթացի կամ ինչ գործընթացի մեջ։ Որն է սահմանադրական արգելքը, սահմանադրության որևէ արգելք կա, որ եկեղեցականը զբաղվի քաղաքականությամբ, չկա։ Չէր էլ կարող լինել, եթե նույնիսկ սահմանադրական արգելք լիներ, այդ սահմանադրական արգելքը կլիներ հակաօրինական, հակամարդկային, մարդկային իրավունքները խախտում։ Չէ՞, չի կարող հոգևորականը, այն էլ մարդասիրության հոգևորականը, երկրորդ կարգի քաղաքացի լինել իր երկրում, չունենալ այն իրավունքները, որ բոլորը ունեն։ Ուրիշ արձ, որ ինքը կամավոր կարող է հրաժարվել իր իրավունքներից և չիրականացնել իր իրավունքը։ Եվ եկեղեցականը այդ գծի վրա է, որ ինքը կամավորապես սահմանափակել է իրեն այդ իմաստով մտնելու քաղաքականության մեջ։ Բայց երբ անհրաժեշտ է, և այդ անհրաժեշտությունը կա, ոչ մի սահմանադրական արգելք ունեցություն չունի, որպեսզի եկեղեցականը մտնի քաղաքականություն։ Եվ էլի ասել եմ, հազար անգամ ասել եմ, 1100 անգամ ասել եմ, երկրի լավորից չէ, որ եկեղեցականը մտել է քաղաքականություն, այլ երկրի վատորից է, նշանակում է քաղաքական կյանքը, քաղաքական ասպարեզը այնքան է ձախողվել, քաղաքական մարդիկ այնքան են ձախողել ամեն ինչ, որ եկեղեցին ստիպված կամ եկեղեցականը ստիպված մտնում է այդ ասպարեզ, որ իրենը չէ և ինքը չի էլ ուզում այնտեղ մտած լինել։ Մենք մեր եկեղեցական ծառայությունից ինչ-որ մի բան պիտի խլենք, որպեսզի բաժին հանենք այս մասին, չէ՞։ Հիմա Բակրատ Սրբազյանը, եթե ամեն ինչ լավ լիներ, կգնար իրա թեմի գործերով կզբաղվեր խեժ մարդը, ինչի՞ այգելի չէ հրապարակ։ Երկրի վատորից է, ոչ թե լավորից է, ոչ թե երկիրը այնքան լավ վիճակում է, հոյակապ վիճակում է, վարչապետի աթոռն էլ այնքան հաճելի աթոռ է, հա, մենք էլ ենք ուզում։ Դուք ձեզ պատկերացնում եք Սրբազան վարչապետի աթոռին, ձեզ։ Բարձրացակ ցանկությունը չունեմ պատկերացնելու, ես հոգևորական չեմ դարձել վարչապետ դառնալ, բայց եթե ձախողել են ամեն ինչ, եթե ձախողել են ամեն ինչ, վարչապետի աթոռը զբաղեցրած անձին, սնանգացման են հասցրել, բարոյական իմաստով, ոչ թե նյութական, բարոյական և հոգևոր իմաստով, սնանգացման են հասցրել այս երկիրը, հիմա դուք այնպիսի հարց եք տալիս, որ ոչ այոն է ասել մի բան, ոչ ասել մի բան։ Հիմա դուք կարծում եք, որ որևից է մի հոգևորական բարձրաստիճան այս օրվա իշխանությունից վատը կարող է լինել, հնարավոր է սրանցից վատը լինել, ճանկ էլ թապես չես կարողանա, ճիկ թապես չես կարողանա։ Սրբազան, չնայած, որ շարժումը ի սկզբանե
այնպես չի, որ իշխանապողության համար է, այլ ընդամենը կանխելու են գործընթացները, որը Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է, հանձնենք, որ պատերազմ չլինի այսպես ստվարաթղթով։ Բայց ամեն դեպքում ժողովուրդը իշխանապողություն է ուզում։ Դե ժողովրդի մի հատված է դեռ ցավոք։ Ուրեմն այս իշխանությունը կարողացել է հետևյալ երկընտրանքի առաջ կանգնեցնել այս ժողովրդին։ Որն է երկընտրանքը։ Ինքը արդեն համաձայն է եւ ասում է, այո, ես շատ ված իշխանություն եմ, ապիկար եւ ծախողված իշխանություն եմ, շատ ված եմ։ Բայց եթե ես չլինեմ, կլինի պատերազմ։ Հասկանում եք։ Հասկանում եք։ Ինքը արդեն ընդունել է, որ ինքը ծախող։ Փաստացի ինքը ընդունել է, որ ինքը ծախողված եւ վատ իշխանություն է։ Բայց ինքը ասում է, եթե գա լավ իշխանություն, լինելու է պատերազմ։ Դուք հիմա ո՞րն եք ընդրում, ժողովուրդ, վատ իշխանություն եւ խաղաղություն, թե լավ իշխանություն եւ պատերազմ։ Անշուշտ երկրորդը թեյական է, բայց ինքը այդ երկտրանկի առաջ է կանգնացրել։ Այսօրվա խաղաղությունը ինքը ներկայացնում է իբրև իր ձեռքբերում, եւ վաղվա թեյական պատերազմը ինքը ներկայացնելու է իբրև հաջորդ իշխանության ձախողում։ Իսկ այսպիսի երկընտրանքի առաջ թողնել նաեւ որոշի մասով անգիտակից մասային, բարձր, որ անգիտակից մասը պիտի ընտրի խաղաղություն, վատ իշխանության, քան թե ընդունի լավ իշխանությունը, հնարավոր պատերազմը։ Իրենց այսօրվա ամբողջ հաջողության մեխը, հիմքը այս երկընտրանքն է։ Իրենք արդեն խոստովանում են, հաստացի, որ իրենք շատ վատ եւ վատթարագույն իշխանություն են, որ կարող է լինել, բայց առանց պատերազմի։ Իրենք իրենց վատթարությամբ երաշխավորում են պատերազմի չգույությունը եւ խաղաղությունը, որովհետեւ այդ վատթար իշխանությունը ձեռնտու է Թուրքիային եւ Ադրբեջանին։ Եվ քանի որ այս վատթար իշխանությունը ձեռնտու է Թուրքիային եւ Ադրբեջանին, ուրեմն խաղաղություն կլինի։ Լավ իշխանությունը, որ գա, ինքը ձեռնտու չի լինի ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանին, ուստի եւ շատ մեծ հնարավորություն կա պատերազմի։ Եվ բաց չի, որ անգիտակից մասը պիտի ընդրի վատթարագույն իշխանությունը, որը փաթեթավորված է խաղաղությամբ, քան թե լավագույն, նույնիսկ լավագույն իշխանությունը, որը փաթեթավորված կլինի պատերազմի հավանականությամբ։ Պարզ բացատրեցի։ Սրբազան, թեև շարժումը քաղաքական չէ, կուսակցական չէ, բայց այնուամենայնիվ իշխանությունը քարոշչություն է տարածում, որ նախկին իշխանության ներկայացուցիչներն են շարժման հետևում, եւ այսպես մարդկանց մոտ մտավախություն կա, որ եկեղեցին այնուամենայնիվ նախկին իշխանությունից որևէ դեմքի կներկայացնի, նույն եթե անցումային կառավարություն ստեղծվի, վարչապետի հետ։ Եթե ասիք, մերժեք, ինչ է ձեր խնդիրը։ Ինչ եք վախենում։ Եթե կա, եթե կառաջարկի, կմերժեք։ Այդ մտավախությունը շինծու մտավախությունն է, դարձյալ այս իշխանության կողմից սնուցվող։ Որպեսի նախ չձևավորվի ինքանագը, նախապես, որպեսի հրապարակը չլծվի ինքանով իշխանում, հա՞։ Որպեսի չընթանա պրոցեսը առաջ։ Բայց եթե դուք հրապարակը լցնում եք եւ հրապարակն է որոշում, թե ով է լինելու, եթե եկեղեցին կառաջարկի նախկիններին, կմերժեք։ Ինչ մտավախություն է։ Չէ՞ որ եկեղեցին ընդամենը առաջարկողն է, ինքը նշանակողը չի։ Նախ եկեղեցին ասել է սխալ է, լավ, Բակրաց Սրբազան, ինքը առաջարկողն է, ինքը նշանակողը չի։ Կառաջարկի նախկիններից որևիցե մեկին, կսուլեք, կամեկեք, կընդդիմանաք, հրապարակը կլքեք։ Դե ի՞նչ մտավախություն է, դա արժի, այդ մտավախությամբ մտածել եւ չգնալ հրապարակ։ Չէ՞ որ ձեր ձեռքում է։ Այն չի, որ Սրբազան արդեն իրավունք ունեցավ, ստորագրեց եւ ինչ որ մի նախկին վերադարձը։ Նախնաման հարց գոյություն չունի։ Ես արդեն իմ հասածների մեջ, իմ խոսքերի մեջ ասել եմ, որ
քանի որ հասարակությունը շատ մեծ հակակրան ունի նախկինների նկատմամբ, ուրեմն նախկինները պետք է բացառեն իրենց մասնակցությունը եւ այսօր եւ վաղը։ Եվ ես համոզված եմ, որ Բարքրատ Սրբազյանը նույն մոտեցումն ունի եւ նույն կարծիքը եւ նույն համոզումը։ Այնպես որ այս իշխանության նետած խայծը պետք չի կուտա։ Նման մտավախության պետք չի հրապարակը դադար թողնել եւ Բարքրատ Սրբազյանին մենակ թողնել։ Բարքրատ Սրբազյանը գերագույն հեղինակություն չի դեռ, որպես իր ստորագրությունը վերջնական լինի։ Ձեզ հարցնի, ձեզ մտի առաջարկի, դուք էլ կմերժեք։ Ձեր դուրը չի գա կմերժեք։ Ինչ մասն է խոսքը։ Կամ ոչ կարող է Բարքրատ Սրբազյանը նման քայլ անել, որ վտանգի իր հեղինակությունը եւ ընդհանրապես շարժման ապագա։ Էլա կարելի է դից բան մտածել։ Էս կամ բան արած մարդը կարող է, այդ կամ բան անել, վերջում նման կոպիտ սխալ դուտա։ Սրբազան, մի առիթով դուք ասեցիք, ուզում եմ հավատալ Բարքրատ Սրբազանի լավատեսությանը։ Այո։ Արդյոք ինքը լավատեսել, որ ժողովուրդը ոտքի կկանգնի, լավագույն որակները ցույց կտա, կհավաքվի եւ համընդհանուր մթնոլորտում, համերաշխության եւ հայրենատիվության մթնոլորտում այս իշխանություններին կհեռացնի։ Ես այդ լավատեսությունը չեմ ունեցել։ Ես ասել եմ, որ մեր ժողովուրդը այդ ուժագամությունը չունի, ձգտումը չունի, ես եղել եմ վատատես։ Իսկ ես քանի օր եմ ընթացքում Երանի, նաև այդին վատատեսության, այդ վատատես գնահատականներից մի քիչ թասիբին են, գյուբրվեցու լեզվով, արթնանան եւ Բարքրատ Սրբազյանի լավատեսությունը հաղթի։ Եվ ես պարտված լինեմ իմ վատատեսության։ Եվ ես խոստովանեմ իմ պարտությունը վատատեսության։ Սրբազան, այս օրերին այդքան մարդ տեսնելով հրապարակում արդյոք չեք փոխել ձեր այդ վատատեսական մտածելակերպը։ Չեմ փոխել, որովհետև դեռ այդ կեղած քանակը չկա, այդ պետք կեղած քանակից հետո էլ պետք է նաև որակ լինի։ Որակից գոհ եմ որոշին աստու։ Հավատքողների որակից ես Կիրագյունը, որ եղա հրապարակում, շրջեցի, որակից գոհ եմ։ Բայց ցավոք էս իշխանությունը որակի վրա չի աշխատի դնում, այլ քանագի։ Եվ ինքը կընկերքի քանագից, ոչ թե որակից, որովհետև ինքը որակ չունի, որ որակից ընկերքի, հա, դի քանագից ընկերքի։ Դրա համար պետք է քանագ։